Հայաստանի առաջին տեխնոլոգիական բիզնես կենտրոնի Դալան տեխնոպարկի շինարարությունը մտել է վճռորոշ փուլ։ Շինության երկու մասնաշենքերը 15-րդ հարկում միացել են հիմք ստեղծել միասնական հարկերի շինարարությունը շարունակելու համար։ Այս առիթով Դալան տեխնոպարկի շինհրապարակում կազմակերպվել էր ընդունելություն, որի ընթացքում ներկաներին ներկայացվեց կատարված աշխատանքի ընթացքը։ Միջոցառմանը ներկա էին Հայաստանի էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը, քաղաքաշինության կոմիտեի նախագահ Եղիազար Վարդանյանը, ոլորտի մասնագետներ, գործընկերներ ու գնորդներ։ Դալան տեխնոպարկի տնօրեն Արմեն Տեր-Տաճատյանը իր ողջույնի խոսքում նշեց, որ Դալանը ներկայումս Հայաստանի ժամանակակից ճարտարապետության մեջ միակ շինությունն է նման համարձակ կոնստրուկտորական լուծումներով։ Ի շնորհիվ մեր մասնագիտական թիմերի այսօր մենք ավարտել ենք շենքի ամենակարևոր կոնստրուկտիվ հանգույցներից մեկը։ Շինարարության այս փուլում իրականացվել է շենքի երկու մասնաշենքերի միացումը 24 մետր թռիչքով, 6 մետր բարձրությամբ վերմաներով և մակերևույթից 41,3 մետր բարձրությամբ։ Շենքի առանձնահատկությունը նրանումն է, որ հիմնական բարդությունը կայանում էր այս խոռոչի վրայի ծավալի կառուցումը և այդ կառուցման ընթացքում նրա աշխատանքը։ Դալան տեխնոպարկում նկատում ենք կոնստրուկտիվ հերթական մարտահրավերի հաղթահարում, հանձին երկաթբետոնյա հիմնակմախքի կառուցման փուլում երկաթյա կոնստրուկցիայի ամրակապման աշխատանքների, որը իսկապես գովելի է և գովասանքի արժանի է թե ճարտարապետների, թե կոնստրուկտորների և թե շինարարական ամբողջ անձնակազմի աշխատանքը։ Նախագծի կառուցապատման կառավարմամբ զբաղվող One SQ ընկերության տնօրեն Գոհար Սաղոյանը շեշտեց կառավարման ճիշտ մոդելի նշանակությունը։ Կառուցապատման տարբեր փուլերում շատ կարևոր է իրար հաջորդող գործընթացների արդյունավետ կառավարումը, և այսօր արդեն այս շինարարության այս փուլում գտնվելով մենք կարող ենք ասել, որ կարողացել ենք ճիշտ կառավարման և կազմակերպման արդյունքում այդ գործընթացների հասնել այս արդյունքին։ Դալան տեխնոպարկի երկու մասնաշենքերի միավորումը ոչ միայն տեխնիկական, այլև խորհրդանշական նշանակություն ունի։ Այն խորհրդանշում է նորարարության, ճարտարապետության և բիզնեսի միավորումը մեկ տարածքում։ Միասնական հարկերի կառուցման հիմքն արդեն պատրաստ է և մեկ տարի անց Դալան տեխնոպարկը նախատեսվում է բացել, ներկայացնելով այն որպես Հայաստանի նոր այցեքարտերից մեկը։ Նախագիծը կդառնա ոչ միայն մոնումենտալ շինություն իր ճարտարապետական և ինժեներական լուծումներով, այլև նոր ստանդարտներ թելադրող բիզնես միջավայր։